Հատկացնում են այնքան փող, որ կարելի էր նվազագույն թոշակը կրկնակի բարձրացնել։ Նվազագույն թոշակը, որ 350 հազար Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ այսօր ապրում են նվազագույն զամբյուղի, կենսապահովման զամբյուղի 30%-ի չափով են ապրում, այսինքն աղքատության մեջ են ապրում 350 հազար քաղաքացիներ, 350-ից 370 հազար քաղաքացիներ աղքատության մեջ են ապրում, չեն բարձրացնում, որպեսզի այդ մարդիկ գոնե կարողանան ապրել։ Մինչդեռ ՔՊԱ-ական վերնախավը իր մանկլավիկների, իրեն սպասարկողների հետ միասին թալանում են թոշակառուի 5 տարվա թոշակը։ 5 տարվա թոշակը։ Դուք պատկերացնում եք ինչ թալան է։ Ահա թալանը։ Ես բերում եմ